Շնորհակալ եմ Ազգային ժողովի մեծարգո նախագա, Ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի ներկաներ, այսպիսով մեկնարկում ենք 2022 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվության քննարկումները, Եվ ես իմ ելույթում կանդրադառնամ և տնտեսական, և ֆինանսական ցուցանիշների, և սոցիալական ցուցանիշների, կփորձեմ նաև տեղեկություններ տալ արտաքին քաղաքականության ոլորտում իրականացվող աշխատանքների, մասնավորապես տարածաշրջանային գործերի ընթացքի, բանակցային գործընթացի վերաբերյալ. Եվ այսպիսով 2022 թվականին Հայաստանի Հանրապետությունում արձանագրել ենք 12.6% տնտեսական աճ, որը վերջին 15 տարիների համար աննախադեպ բարձր ցուցանիշ է։ Եվ համապատասխանաբար 2022 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտները կազմել են 1 տրիլիոն 926 միլիարդ դրամ, որը ի սկզբանե պլանավորվածի նկատմամբ ավել է շուրջ 82 միլիարդ դրամով կամ 4%-ով։ Այսինքն, երբ 2021 թվականի դեկտեմբերին, եթե չեմ սխալվում, Ազգային ժողովը ընդունեց պետական բյուջեն 22 թվականի, եկամտային մասը պլանավորված էր 82 միլիարդ դրամով ավելի պակաս։ Այսինքն հնդացս մենք նաև ճշգրտումներ ենք իրականացրել և փաստացի նախնական պլանը 82 միլիարդ դրամով գերակատարել ենք։ Բայց նաև ուզում եմ ընդգծել, որ այս ամենով 2022 թվականի բյուջետային ցուցանիշները 21 թվականի նկատմամբ հարկային եկամուտների մասով ավել է 339 միլիարդ դրամով կամ 21.4%-ով։ Այսինքն նախորդ տարվա նկատմամբ շատ էական աճ ունենք բյուջետային ցուցանիշների, իսկ 2017 թվականի նկատմամբ 2022 թվականի բյուջեի հարկային եկամուտները ավել են 2 միլիարդ 20 միլիոն դրամով կամ 66.3%-ով, իսկ 2018 թվականի նկատմամբ 670 միլիարդ դրամով կամ 1 միլիարդ 820 միլիոն դոլարով կամ 53%-ով։ Հիմա ինչի հաշվին է տեղի ունեցել բյուջետային եկամուտների այս աճը։ Ըստ էության ես կարող եմ 3 հիմնական գործոն նշել։ Առաջինը թվարկումը ընդ որում ըստ կարևորության չէ, այլ պարզապես առաջինը տնտեսական աճի ցուցանիշներն են, երկրորդը ստվերի կրճատումը և երրորդը այն բարեփոխումները, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իրականացնում է։ Դրա համար կարող եմ բերել մի քանի օրինակներ, իհարկե հարգել գործընկերներ, շատ տվյալներ, որոնք հիմա պիտի ներկայացնեմ, արդեն իսկ նախկինում հրապարակելու առիթ ունեցել եմ տարբեր ֆորմատներով, բայց այս ֆորմատը պարտադրում է, որ բյուջեի ցուցանիշները նորից մանրամասն մենք արձանագրենք։ Տեսեք, բարեփոխումների և ստվերի կրճատման և տնտեսական աճի մի այսպիսի օրինակ։ Չնայած եկամտային հարկի դրույքաչափի շարունակական նվազմանը, հիշում եք, որ մենք միասին եկամտային հարկը Հայաստանի Հանրապետությունում էականորեն նվազեցրել ենք և նվազեցումը շարունակվում է, և 2021 թվականին 22% էր, 2022 թվականին 21%։ Եվ 22 թվականի նախորդ տարվա համեմատ հավաքագրվել է 63.5 միլիարդ դրամով ավելի եկամտային հարկ, ընդհանուր առմամբ 522 միլիարդ դրամ, իսկ 2018 թվականի համեմատ, երբ գործել է երաստիճան հարկային դրույքաչափ 23%, 36% և 26-ից 36%, 181.2 միլիարդ դրամով ավել կամ 53%-ով ավել եկամտային հարկ ենք մենք հավաքագրել։ Այսինքն հարկերը իջեցրինք,
բայց եկամտային հարկի հավաքագրումները 53%-ով ավելացել է։ Մեկ այդպիսի օրինակ, եւս մեկ օրինակ, 2021-22 թվականներին, ինչպես գիտեք, կառավարությունը 21.8% բաշնեմած ձեռք բերեց Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում եւ այս հանգամանքի բերումով 21 թվականից կառավարությունը մասնակցում է կոմբինատի կառավարման։ Իհարկե կոմբինատը միշտ էլ Հայաստանի Հանրապետության խոշոր հարկ վճարողների տասնյակում է եղել, բայց 2022 թվականին Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը վճարել է պատմական աննախադեպ բարձր թվով հարկեր 145 միլիարդ 636 միլիոն դրամ։ Որպեսզի պատկերացնեք, թե սա ինչ ցուցանիշ է, ասեմ հետևյալը. 2022 թվականին վճարված հարկերը շուրջ 7 միլիարդ դրամով ավել է, քան 2012, 13, 14, 15, 16, 17 թվականներին ԶՊՄԿ-ի վճարված բոլոր հարկերը միասին վերցրած։ Այսինքն 12 թվին ամբողջը, 13 թվին ամբողջը, 14 թվին ամբողջը, 15 թվին ամբողջը, 16 թվին ամբողջը, 17 թվին ամբողջը 7 միլիարդ դրամով ավելի պակաս է, քան միայն 2022 թվականին վճարված հարկերը։ Սա, կարծում եմ, շատ խոսուն ցուցանիշ է։ Այս իմաստով շատ խոսուն են նաև 2023 թվականի ապրիլին վճարված շահութահարկի տվյալները։ Ինչպես տեղյակեք, ապրիլին շահութահարկի վճարման ժամկետն է եւ վճարվում է նախորդ տարվա շահութահարկը, այսինքն ոչ թե այդ ժամանակ է վճարվում, վերջին ժամկետը ապրիլին է եւ ավարտվում է շրջափուլը դրանով եւ 2023 թվականի ապրիլին, որը 2022 թվականի շահութարքի ավարտական փուլն է, վճարվել է 165 միլիարդ դրամ շահութարք, որը նույնպես պատմական ռեկորդ է։ 2022 թվականի ապրիլ ամսվա ընթացքում հարկ վճարողները վճարել են 98.4 միլիարդ դրամ շահութարք։ Սա 22-ին են վճարել 21-ի շահութարքից, իսկ 2018 թվականի ապրիլին 36.7 միլիարդ դրամ շահութարք։ Ну, ասեմ, որ շահութարքի առյուծի բաժինը հիմնականում վճարվում է ապրիլին, որովհետև մարդիկ չեն ուզում իրենց շրջանառու միջոցները վախանեն շրջանառությունից եւ վերջին ամսում են վճարում։ Եվ ըստ այդմ 2023 թվականի ապրիլ ամսվա շահութարքի ցուցանիշը 2022 թվականի ապրիլ ամսվա շահութարքի ցուցանիշից ավել է 62.1 միլիարդ դրամով կամ 63.1%-ով։ Իսկ 2018 թվականի ապրիլ ամսվա շահութահարկի ցուցանիշը ավել է 123.8 միլիարդ դրամով կամ 337.3%-ով։ Այսինքն սա երկու բան է նշանակում, որ 330%-ով մոտավորապես մեր բիզնեսը 22 թվականին ավել շահույթ է ստացել եւ կամ ավել շահութահարկ է վճարել։ Այս դեպքում կարծում եմ երկուսն էլ տեղ ունեն եւ կարծում եմ, որ եթե մենք մեր տնտեսության բիզնեսի ներկայացուցիչների հետ կխոսենք, կասեն, որ նրանք իսկապես 2022 թվականի շահույթները աննախադեպ են, բայց մյուս կողմից իհարկե ծվերի կրճատումը եւ նաեւ ինստիտուցիոնալ բարեփոխումները, որոնք նպաստել են այս պրոցեսին, նույնպես կարեւոր են։ Եվ քանի որ այս տարվա ապրիլի ցուցանիշներին անդրադարձ է, իհարկե կապերը, այդ տվյալները փոխկապակցված են, պիտի ասեմ, որ 2023 թվականի ապրիլ ամսին ընդհանրապես հավաքագրվել է 296.8 միլիարդ դրամ հարկային եկամուտ, որը Հայաստանի պատմության ռեկորդային ցուցանիշ է բոլոր ամիսների, այդ թվում անցած տարիների ապրիլ ամիսների համեմատ։ Հայաստանի Հանրապետությունում երբեք մեկ ամսվա ընթացքում այդքան հարկային եկամուտ չի հավաքագրվել։ Օրինակ 2022 թվականի ապրիլին հավաքագրել էինք 231.3 միլիարդ դրամ, իսկ 2018 թվականի ապրիլին 126 միլիարդ դրամ։ 2023 թվականի ապրիլ ամսվա ցուցանիշը նախորդ տարվա ապրիլից ավել է
65.5 միլիարդ դրամով կամ 28.3%-ով, իսկ 2018 թվականի ցուցանիշի նկատմամբ 170 միլիարդ դրամով կամ 134.6%-ով։ Այսինքն 18 թվականի ապրիլը եւ 23 թվականի ապրիլին հարկային եկամուտները կրկնապատիկից ավելացել։ 2023 թվականի նաև առաջին 4 ամսվա հարկային եկամուտները նույնպես շատ հետաքրքիր պատկեր են իհայտ բերում եւ առաջին 4 ամիսներին Հայաստանի Հանրապետության բյուջե ավելի շատ հարկային եկամուտ է հավաքագրվել այս տարվա 4 ամիսներին քան 2000, 2001, 2002, 2003, 2004, 2005, 2006, 2007, 2008, 2009, 2010 թվականներին տարվա ընթացքում։ Այսինքն ոչ թե բոլորը միասին վերցրած, այսինքն մեր 4 ամսվա տվյալով օրինակ այս տարիների տարեկան բյուջեն ավելի քիչ է եղել քան այս տարվա 4 ամսվա հարկային եկամուտները, որը ի դեպ համեմատելի է 2011 թվականի տարեկան բյուջեի նկատմամբ։ Եվ այս թվերը ավելի շատ պետք չի երևի մանրամասնել, բայց կարելի է պատկերացնել, որ 2000 թվականի տարեկան բյուջեի նկատմամբ շատ մեծ առավելություն ունի այս տարվա 4 ամիսների տվյալները։ Սա այս թվերը ինչի համար եմ ասում, էլի ցույց տալու համար, որ բարեփոխումները, ստվերի կրճատումը, տնտեսական ակտիվությունը իրար հետ սիներգիկ էներգիա են տալիս եւ ուզում եմ նաեւ ընդգծել, որ էականորեն փոխվել է նաեւ իմ դիտարկմամբ խոշոր հարկատուների նկատմամբ վարվող հարկային քաղաքականությունը։ Էլի որպեսզի դինամիկայի մեջ ցույց տա